առաջի խոսափող։ Մի քան ակնթարթային եղավ փաստորեն Բարխուդարյանն էր պատասխանում Ֆրունզե Խարատյանի հարցին, երբ ուրեմն ներխուժեց։ Տրանսֆերներ են, այդպես են ասում։ Ես միայն մեկին եմ տեսել, որը որ այդ կողքից առաջի դռնից ներս մտավ, երկար սեռը երպես ոչ թիկնոցով, եւ ուրեմն ուղղեց ավտոմատը այդ թևի վրա, որտեղ որ կառավարությունն էր Վազգեն Սարգսյանն էր նստած եւ կրակահերթ։ Դրանից հետո մենք բոլորս ըստ էության նետվեցինք սեղանների տակ, հատվորը գիտեք, եւ դրանից հետո ես ոչինչ չեմ տեսել բացի կրակոցներ լսելուց։ Լսել եմ, լսել արյանքներ, կրակոցներ եւ այլն։ Եվ միայն այդ կրակոցների հիմնականում ավարտից հետո չնայած էլի մեկ կրակում էին, մեզ ասացին, որ կենթանի մնացածները թող վեր կենան եւ նստեն իրենց աթոռները։ Նստելուց հետո նույնպես թե ինչ ուրեմն ողբերգություն է կատարվել, վարչապետը մահացած էր, հենց տիկնանքին ընկած, երևում էր ազգային ժողովի նախագահի կանեսրեպչի ոտքը այդ տրիբունայի այդ սեղանի արանքից։ Հետո երբ ուրեմն պատգրուտներ բերեցին, որոշեցին, որ դիակները պետք է տեղափոխել են մասում, որտեղ որ ժուրնալիստներն են նստած, գիտեք, են հարթակի մասում։ Երեք դիակներ տեղափոխեցին այնտեղ, այդտեղ որ ես նկատեցի, թե ինչպես էր աղավաղված կայացիրովիչի դեմքը, ստերության կրկնակներ դեմքին ուղղված, Պախշյանը մահացած էր, Վազգեն Սարգսյանին նույնպես տեղափոխեցին այդտեղ։ Kişi şurada bak kişi. Hagi.
Մի բան եմ հիշում ես հստակ, որ իրենք պահանջում էին, որպեսզի զենք կրող մարդիկ հեռանան անգամ միջանցքներից եւ իրենց ասվեց, որ այդ իրենց պահանջը կատարված է, բոլորը հեռացված են, հակառակ դեպքում իրենք սպառնում են, որ ավելի մեծ արյունահեղություն կլինի, եթե որևիցե կրակոց լինի։ Դուք գիտեք, այսպես արյունաքամ վիճակում Քոթանյանին ակադեմիկոսը տեղափոխեցին, նախարարը արդեն թույլ տվեցին, որ նախարարը գնա այդ հիվանդների հետ կազմակերպի դրանց բուժ սպասարկումը անե, Խաչատրյանին հանեցին, Մերհելմինե Նաղդալյանին հանեցին։ Ներկայիս իրավիճակին բոլորիդ բարեկամները, հարազատներն են, ընկերներն են, պատգամավորները լինել սառնասիրտ, մինչև լինի խաղաղ բանակցությունների հարցը։ Խնդրում եմ ոչ մի արտառոց բան չլինի եւ ես հարցերի չեմ պատասխանի։ Ես խնդրում եմ հարցերի չեմ պատասխանում։ Իմ նպատակն է խառնաշփոթություն չլինի։ Մեր այս փոքր հանրապետությունում ինչ որ կա բավական է։ Մի քիչ ինֆորմացիա։ Ոչ, ես հիմա Դուք ինձ ճիշտ հասկացեք, ես խնդրում եմ սառնասրտություն, այն ինչ որ ասում եմ մի քանի կյանքի մասին էլ է։ Լինենք խելոք բանակցություններով, ոչ մի ավել բառ չեմ կարող ասեմ, հարգելի ժողովուրդ, ճիշտ հասկացեք։ Դուք ճիշտ հասկացեք։ Ես խնդրում եմ, որ ոչ մի բան չլինի, մինչև լինենք խաղաղ պայմանավորվածություն կողմի հետ, ով կլինի փառքասու պրեսանկա կներկայանա կարտահայտվի։ Եթե մի ժուրնալիստ կա, մի բան կա, հետս կարող է գա։ Ով կա։ Արման գնա գալա մենք եկանք։ Գալա մենք եկանք։ Հիմա բոլորին խնդրում հենց եկեք ասեք ժողովուրդ։ Շո, մարդը ազատում եք, ստեղ ազատ է լինում, խնդրեմ հետ ասեք։